Հայաստանում օրենքով գողի կարգավիճակ ունեցող անձ է կալանավորվել, վճռաբեկ դատարանը բավարարել է գլխավոր դատախազի տեղակալի բողոքը հոկտեմբերին վերաքնիչ դատարանը մասնակի օրեն, բավարարել էր պաշտպանների բողոքը, ամբաստանյալի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառելով 10 միլիոն դրամի չափով գրավ, ինչպես նաև Հայաստանից բացակայելու արգելքը։ Վճռաբեկը բեկանել է վերաքնիչ դատարանի կայացրած որոշումը, օրենքով գողին տեղափոխել են քրեակտարողական հիմնարկ, խոսքը Շահումյանցի Ժիրո Մականունով Ժիրայր Բրուդյանի մասին է։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին Stones ընկերության ղեկավար Սուրեն Ավակյանից, նրա հետ փոխկապակցված 3 անձանցից բռնագանձել Արամի փողոցում գտնվող 3 անշարժ գույք, Աճարյան փողոցում եւ Մաշտոցի պողոտայում գտնվող անշարժ գույքեր մի ընկերության բաժնետոմսերը եւ մոտ 8 միլիարդ դրամ գումար։ Stones ընկերության անունը քրեական գործերում շրջանառվում էր դեռ 2019 թվականին, երբ քրեական գործեր հարուցվել տրանսպորտի եւ կապի նախկին նախարար Գուրգեն Սարգսյանի նկատմամբ։ Նա ըստ Հնչական կոմիտեի եղել է նաև Հյուսիս հարավի շինարարական աշխատանքներում որպես ենթակապալարու ներգրաված Stones ընկերության համակարգողը Multi Group կոնցերնի տնօրեն Սերդրակ Արուստամյանի եւ գործարար Սուրեն Ավակյանի հետ դուրս գրել կեղծ հաշիվներ։ Հնչական կոմիտեն 5 անձի է ձերբակալել Queen Music Hall-ում մարտի 29-ի գիշերը տեղի ունեցած ծեծկրտուքի դեպքով տվյալներ են ստացվել, որ ռազմական ոստիկանության աշխատակիցը գիշերը երկու ընկերների հետ մտել է նշված ակումբ, լեպիրշ վարք դրսևորել մատուցողու նկատմամբ, ինչի համար նկատողություն է ստացել անվտանգության աշխատակցից։ Խոսակցությունը վերածվել է վիճաբանության, այնուհետև ծեծկրտուքի, որին մասնակցել են ակումբի երկու այլ աշխատակիցներ եւս։ Ռազմական ոստիկանության աշխատակիցը դեմքի շրջանում ստացել է մարմնական վնասվածքներ ու տեղափոխվել հիվանդանոց։ Առաջին լրատվականի տեղեկություններով ռազմական ոստիկանության աշխատակից 36-ամյա Գրիգոր Հովանիսյանը հայհոյանքներ է տվել նաև դեպքի վեր ժամանած ոստիկանների հասցեին։ Այսօր ժամը 8:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Աշակունյաց պողոտայում կառուցվող բազմաբնակարանային շենքի տարածքում տեղադրված վագոն տնակում տղամարդու դիկա, դեպքի փաստով սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մարտի 29-ին իրավապանները տեղեկություններ էին ստացել, որ Մասիս քաղաքում գործող Եվրոպլյուս սրճարանի սեփականատիրոջը դանակահարել են։ Շամշյանի տեղեկություններով սրճարանի դիմաց վիճաբանություն է եղել Արատի մարզի 39-ամյա բնակչի եւ Երևանում հաշվառված 46-ամյա տղամարդու միջև։ Գրիշան էլ դանակահարել է Գեղամին։ Դանակահարողը ներկայացել է ոստիկանություն, դեպքի փաստով նախաձեռնվել է վարույթ։ 3 ժամը 16:50-ի սահմանում 25-ամյա կին վարորդը Nissan March մակնիշի մեքենայով Երևան-Գերեզ ավտոճանապարհի 13-րդ կիլոմետր հատվածում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու կողաշրջված վիճակում հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով վարորդն ու նրա 6-ամյա որդին տեղափոխվել են Մասիս բժշկական կենտրոն, վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում։ 3 ժամը 18:50-ի սահմաններում աշտարակի խճուղում Երևանի բնակիչ 40-ամյա Ալեքսեյ Ավետյանն իր մեքենայով բախվել է ավտոքարշակին։ Վթարի հետևանքով տուժածներ չկան, իսկ հարվածի արդյունքում ավտոքարշակի վրա բարձրացված մեքենան ընկել է վրայից, վթարի փաստով նյութեր են նախապատրաստվում։ Միացյալ Նահանգների արժեթղթերի և բորսաների հանձնաժողովը մեղադրանք է ներկայացրել BIX-ի պլատֆորմ կրիպտոակտիվների առևտրային հարթակին և նրա ղեկավարությանը համապատասխան գործակալական գրանցում չունենալու համար։ Արտակ Համազասպյանին և նրա գլխավորած ընկերությանը մեղադրում են չգրանցված կրիպտոարժույթի դիմաց 8 միլիոն դոլար հավաքագրելու համար։ Բացի այդ, ըստ արժեթղթերի շուկայի գործունեությունը վերահսկող մարմնի, Համազասպյանը հյուրացրել է առնվազն 900 000 դոլար, օգտագործելով գումարն անձնական նպատակների համար ներառյալ և խաղամոլության արդյունքում։ Ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումներն են ակտիվորեն պայքարում թմրամոլության և անօրինական թմրաշրջանառության դեմ, իսկ Վաղաշապատի բաժնի ծառայողների պայքարը հատկապես արդյունավետ էր մարտի 28-ին։ Բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկություններն իրացրին համագործակցելով Արմավիրի մարզային վարչության գործընկերների և ճանապարհային ոստիկանների հետ։ Մարտի 28-ին ժամը 15:20-ին ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Ծաղկալանջ գյուղում նրանք ձերբակալեցին և իրենց վարած BMW-ով հանդերձ ոստիկանության Վաղաշապատի բաժին տեղափոխեցին Երևանի բնակիչ 31 և 32 տարեկան երկու տղամարդու։ Մեքենայի սրահի տեսանելի մասում կար թմրամիջոցին նմանվող զանգված և 31-ամյա Երևանցին հայտնեց, որ Մարիխուանան իրենն է։ Շուտով նույն կասկածանքով ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց նաև Էջմիածնի բնակիչ 32-ամյա մի տղամարդ՝ իր վարած Նիսանով։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց Մարիխուանայի նմանվող զանգվածով երկու փաթեթ։ Նա նույնպես հայտնեց, որ թմրանյութ իրեն
ներդրումն է։ Ըստ օպերատիվ տեղեկության երկու դեպքում էլ մարիխուանան իդացրել էր նույն անձը՝ Ծաղկալանջ գյուղի բնակիչ 57-ամյա մի տղամարդ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին։ Սա օրվա միակ արդյունքը չէր, նույն օրը ժամը 13:30-ին թմրամիջոց ապօրինի պահելու կասկածանքով Զվարթնոց թաղամասում ձերբակալվեց Էջմիածնի բնակիչ 33-ամյա մի տղամարդ։ Ըստ նրա իր մոտ հայտնաբերվածը թմրանյութ է, իսկ կանեպը հավաքել է վայրաճ թփերից անձամբ օգտագործելու համար։ Նույն բացատրությունը տվեց նաև նույն թաղամասում ժամը 15-ին ձերբակալված և բաժին տեղափոխված տղամարդը։ Գեղարքունիքի մարզի Ակունք գյուղի 22-ամյա բնակչի հայտնելով կանեպն անձամբ քաղել է աշտարակի դաշտերում։ Վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները նույն կասկածանքով նույն օրը ժամը 18:50-ին ձերբակալեցին Էջմիածնի բնակիչ 31-ամյա մի տղամարդու։ Ըստ նրա հայտնաբերված մարիխուանան իրենն է, կանեպն էլ քաղել է վայրաճ թփերից անձնական օգտագործման համար։ Այդ օրն աչքին կան նաև Վաղաշապատի բաժնի պարեկապահակետային դասակի ծառայողները։ Ժամը 19:15-ին Զվարթնոց թաղամասում նրանք ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին նույն թաղամասի 32-ամյա մի բնակչի։ Նա էլ հայտնեց, որ մարիխուանան իրենն է, կանեպն էլ անձամբ է հավաքել վայրաճ թփերից իր համար։ Այս վերջին դեպքերով նույնպես կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, իսկ հակաթմրամոլային միջոցառումներն ամբողջ հանրապետությունում նույն հետևողականությամբ շարունակվում են։ Մարտի 22-ի ուշ երեկոյան ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում տվեց մի երիտասարդ։ Ըստ նրա, Կոմիտասի պողոտայում ժամը 20:30-ի սահմաններում իր ծանոթն ու նրա ընկերները զենք են պահել իր վրա և հափշտակել իր փաստաթղթերը, բջջային հեռախոսը, լիցքավորման մարտկոցն ու 7000 դրամ։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ ավազակության հատկանիշներով։ Բաժնի քրեական հետախույզներն անցան գործի, արագ պարզեցին հիշյալ ծանոթի ինքնությունը։ Արդեն ժամը 21:50-ի սահմաններում 22-ամյա երիտասարդը հայտնաբերվեց բյուրեղավանում, իր բնակության վայրի մոտ ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց բջջային երկու հեռախոս, որոնցից մեկը տուժածից հափշտակածն էր, նաև կրփազենք։ Քնչական բաժին ներկայացվելուց հետո նա տվեց խոստովանական ցուցմունք։ Հետագա միջոցառումների արդյունքում քրեական հետախույզները պարզեցին նաև, թե ովքեր են եղել 22-ամյա երիտասարդի հետ։ Արդեն առավոտյան նույն տարիքի, նույն քաղաքի և նույն փողոցի բնակիչ երկու երիտասարդ ևս ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության բաժին։ Նրանցից մեկի խոզարկությամբ հայտնաբերվեց անձագործության գործի կատրճանակը։ Նրանք նույնպես ներկայացվել են նախաքննական մարմնին, հանգամանքները պարզվում են։ Մարտի լույս 27-ի գիշերը Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկանները ապօրինի թմրաշրջանառության 4 դեպք են բացահայտել։ Նրանք Գյումրու Խրիմյան Հայրիկի փողոցում ձերբակալել են գյումրեցի 20-ամյա մի երիտասարդի։ Խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ Ժամերի տարբերությամբ Շիրակի Պարեկները Լազոյի փողոցում ձերբակալել են 32-ամյա մի տղամարդու։ Նրա մոտ կաթուցիչներ ու դեղահաբեր կային։ Երրորդ դեպքում Շիրակի Պարեկները Գյումրու Ալեք Մանուկյան փողոցում ձերբակալել և իր վարած մեքենայով հանդերձ ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել 28-ամյա մի երիտասարդի։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ։ Ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքն էլ Պարեկները բացահայտել են Գյումրու Բաղրամյան փողոցում։ Նրանք ձերբակալել ու մեքենայով հանդերձ Գումայրիի բաժին են տեղափոխել 22-ամյա մի երիտասարդի։ Նրա մոտ մեթամֆետամինի նմանվող զանգված ու տեղահաբեր կային։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4446 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 133 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 166, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 53, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 3, չամրակապված վարելու 115, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 262, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 410 իրավախախտումներ, 198 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 394-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի Պարեկները հայտնաբերել
վերաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6766 խախտում, պահպանող հատուկ տարածքներ տեղափոխելով 200 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 103 առանց վարորդական իրավունքի վկայականի 450 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 69, չամրակապված վարելու 901, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 174 իրավախախտումներ, 295 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1345-ը տեխնիկական զննություն չանցած, 60-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 40 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մարտի 20-ից 27-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1050 խախտում, պահպանող հատուկ տարածքներ տեղափոխելով 39 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 19 վարորդ, 10 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 11-ը թաղանթապատված դիմապակիով, 58-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Հայտնաբերվել է ԴԱՀԿ հետախուզման մեջ գտնվող 10 մեքենա, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 69 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 24, մարմնական վնասվածք պատճառելու 13, անձնական ունեցվածքի գողության 7, խարդախության 5, զենք զինամթերքի արգրավման, թմրանյութի իրացման և սառը զենք կրելու 3-ական, վստահված գույքը հափշտակելու և խուլիգանության 2-ական, մարդու առևանգման, բնակարանային գողության, ավտոմեքենայի գողության և պաշտոնական կեղծիքի կամ անփութության 1-ական դեպք, հայտնաբերվել է 7 հետախուզման։ Անցած 1 օրում արձանագրվել է 14 պատահար, 21 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։